Էն ասա փրցա։ Թողեք, թողեք ինքը պատմի։ Դժվար էր էլի։ Պայքարի մեջ մտանք, շատ դժվար էր։ Չէին հասցնում, չէին հասցնում, որ մեզ մթերք բերեն, ուտելիք բերեն։ Անընդհատ ճանապարհներին խփում էին, չէին կարող բերեն։ Մեր սովետն էլ մենակ են պատվոտ էր, պուճուր ձիերը լծած։ Ձիու կաչկը։ Պուճուր պատվոտնիկ արել է թեթև։ Դրան միջով զենքը դրանով, ուտելիքը դրանով։ Էն էլ ճամփումը բերածի խփվում էին, չէին կարող հասցնել։ Մնում էին սոված։ Սիմբա, ճեշ էր։ Իսկ շուտ վիրավորվեցի, երկար չմնացի, որ պատմեի, թե ինչ եղավ։ Ես հետո Իսկ որ հաղթանակի լուրը իմացաք, ո՞նց ընդունեցիք, ո՞նց տոնեցիք, ո՞նց պարգևատրին, մի հատ այդ հարցը տվեք, էլի թող պատմի։ Արի, Սալո։ Արի պապին հարց տուր։ Պայքարի։ Ասմա պապ, ասմա բա որ հաղթանակի լուրը լսեցիր։ Հա։ Ո՞նց ընդունեցիր։ Ինչ ապրումներ կար, որ լսեցիր հաղթանակի լուրը։ Դե ուրախացանք էլ, որ հաղթեցինք, պետությունը առաջ ընկավ, պետությունը ջիտուն դառավ, պետությունը սկսեց բոլոր մնացած պետություններին հասկացնել, թե ինչ պայմաններով ազատեցինք, նեմեցին հանեցինք մեր զորքերի միջից, մեր պետության միջից։ Մտել էին 3 տարի էլ Ուկրաինայում էին։ Դե մեծ պրազնիկ արին, շատ մեծ պրազնիկ արին, որ հաղթեցին, ուժեղ հաղթեցին։ Պետությունները տվին, զենք տվին արդեն, ուժեղացավ ու քշեցին։ Մինչև վերջել իրանց Գերմանիայի կենտրոնը, մինչև էդի էլի կռվում էին, դիմադրում էին։ Արդեն պրծել էին հնացկա, բայց էլի կրակում էին, էլի խփում էին մե։ Իսկ հետո ո՞նց երկիրը պարգևատրեց իրանց հերոսներին։ Մեդալներ, դե մեդալ ունի, չէ՞։ Հա, ունի։ Հա։ Դուք ասեք, թող ինքը կպատմի, կհիշի։ Ինչ հարցն է։ Ո՞նց պարգևատրեց, ինչով պարգևատրեց։ Էդ որ քեզ մեդալներ էին տվել։ Հա։ Ո՞վ տվեց քեզ, ո՞նց պարգևատրեցին քեզ։ Ես իմ Հայաստանը, Հայաստանը военный բան կար, թե կազմակերպություն։ Հա։ Մեզ բոլորին կանչում էին ու մեդալ էին տալի։ Հա։ Համարակալացված, գիտեին ով որտեղ կռվել, ինչ արել։ Դեն որ գրադի վիրավորներին շատ էին Հայաստանը եկած արդեն։ Հա։ Հետ պատերազմի ժամանակ արդեն ժողովրդի կեսը վիրավոր, կեսը մեռան, եկան ստեղ մահացան, շատերը մահանային։ Արդեն կիսամարդ էին դարել։ Բայց դե հաղթեցին, հաղթեցին, ուժեղ հաղթեցին։ Սուրճը չեմ խմել։ Ստալինը հաղթեց, Ստալինը։ Ստալին ուժեղ դիմադրեց, հա։ Խմեք տունը ցրտեց։ Լավ էր ղեկավարումը Ստալինը շատ։ Նվիրված էր, մի բան որ տվեք։ Բայց մենակ Ստալինով էր, թե բանակն էլ էր, թե կռվողներն էլ էին։ Բա Ստալինն